Ես այսպես էլ սպասում էի, գոհ էի, ուղղակի իմ սպասումները շատ ավելի քիչ էին, պաստորեն ստացվեց շատ ավելի ձայներ հավաքեցին, քան ես նախատեսում էի, բայց որ հաղթելու է քաղաքացիական պայմանագիրը, դա միանշանակ էր։ Գոհ չեմ, որտեղ բաց այդ երևում է, որ կեղծիկներով անցած է։ Չէի ուզի ոչ մեկն անցներ, ոչ մյուսն անցներ, նոր ուժ կուզեի որ անցներ, բայց ես պարտավոր եմ ժողովրդի ընտրությանը համահում չլինեմ, ընդունեմ ժողովրդի ընտրությունը, ընդունում եմ միանշանակ։ Ժողովրդը իմաստուն է, եթե կթել այսպես ապետ, ես միանշանակ համաձայն եմ։ Որպես քաղաքացի գոհ եմ, ինձ թվում է ընտրվել այն մարդը, որին որ ես ցանկացել եմ, այդքան բան կարող եմ ասել, ուրիշ ոչինչ։ Եթե հրապարակվել է, ինչ նա խանգարում, որ չար տրացի։ Ճիշտն ասած, չեմ ուզում այդ առիթով ոչ մի բան ասել, ես իմ կարծիք ունեմ, չեմ ուզում բարձրաձայնել։ Գոհ եմ, ճիշտն ասած, տենց էլ մտածում էի, կարծում էի, որ տենց էլ պետք է լինի, ու մեր սպասելիքները արդարացվեցին։ Ես ասում, այս խորհրդարանը ավելի վատ արնելու, քան անցյալը, որտեղ իրար ուտելու են արդեն։ Ուղղակի սա իրան ավելի մեծ բան տվեց, մեր վարչապետին ես ավելի թեև ու թիկունք տվեց, որ ինչ ուզենա անի, ինչ ուզենա անի։ Հիմա ինքը արդեն թևավորված է, չէ, եթե այն ժամանակ գոնե մի քիչ իրան կարող է ինչ-որ բան զսպել, հիմա ոչ մի բան իրան չի զսպելու, հաշվի արդարա տեսնելու բոլորի հետ, բոլորի հետ, այ կհամոզվեք։